ամենակարևորը ավելի լավ է կանխարգելել, քան հետո բուժել։ Դրա համար 21 թվականի հունվարից գործում է սկրինինգային ծրագիրը կրծքագեղձի քաղցկեղի, որը սկսել ենք շրջաններից, այսինքն Տաուշ, Վանաձոր, այժմ Գյումրիում, Սյունիք, այս բոլոր մարզերը ընդգրկվել են այդ ծրագրի մեջ եւ արդեն մոտ 25,000 կին սկրինինգի ծրագրով անցել է, հայտնաբերել ենք 250 կնոջ մոտ կրծքագեղձի քաղցկեղ եւ այս սկրինինգի նպատակն է ինչքան հնարավոր է վաղ հայտնաբերել, որովհետեւ վաղ հայտնաբերումը դա բուժման գրավական է։ Սա շարժական մամոգրաֆն է։ Այո, շարժական մամոգրաֆն է, որը պտտվում է հանրապետության։ Որը պտտվում է 50-ից 69 տարեկան կանանց, բոլորին իրազեկում են տեղի ամբուլատորիաներն ու պոլիկլինիկաները եւ այդ կանայք կարող են ցանկացած օր դիմեն եւ անցնեն անվճար մամոգրաֆիկ հետազոտություն, եթե հայտնաբերվում է ինչ-որ վտանգավոր մի բան կամ կասկածելի ինչ-որ մի օջախ, այդ դեպքում հրավիրվում է ուռուցքաբանության ազգային կենտրոն եւ այդ կենտրոնում արդեն մնացած բուժումը շարունակվում է նորից պետպատվերի շրջանակներում։ Եկեք